հարաբերությունների վերականգնման եւ նորացման կարևորվել է արցախյան հիմնախնդիրը։ Ես չեմ կարող պնդել, որ եղել է նման խոսակցություն կոնկրետ Ստամբուլում, բայց կարծում եմ խնդիրը երևի թե քննարկվել է եւ Պետերբուրգի հանդիպումում եւ գուցե եւ այլտեղ եւ անշուշտ արտաքին գործերի նախարարների հողոլակներով։ Ես այսպիսի էլի փոքր ինչ որ ստանդարտ մոտեցում ունեմ, որ այս կամ այն չափով Ռուսաստանի ազգությունը փոքր ինչ զսպաշապիկ է հագցնում Թուրքիայի վրա, ոչ շատ մեծ, որովհետև Թուրքիան ինքը ընդունած է ինքնուրույն երավելի գործողությունների, բայց կարծես թե Ռուսաստան պետք է ելնենք այս հրահանգությունից, ամեն ինչ լարվածություն եւ պատերազմ պետք է հանդերձակցում կոնկրետ Հայաստանում, Ադրբեջանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, Ռուսաստանում, որը արդեն իսկ ներկայացված է Դոնբաս ու Ուկրաինական զարգացումներին, շատ ծանր իրավիճակը արդեն նույնիսկ ծրվել է իրավիճակը, եթե չեմ սխալվում։ Սիրիայում բավական մեծ ռեսուրսներ են պահանջում, որտեղ Սիրիայում մոտիվացիան Ռուսաստանի նաեւ, որպեսզի այդ մահմեդական ռադիկալները չներմուծվեն Ռուսաստան, որտեղ հիմնական իսլամական բնակչության մոտ բավական ուժեղ են հանջատողական ուրեմն տրամադրությունները, եւ ամենից քիչ պատերազմ պետք է ռուսներին այսօր։ Մենք արդարացիորեն գող չենք, որ նրանք հավասարաչափ սիմետրիկ զենք էին վաճառում եւ մեզ եւ Ադրբեջանը, բայց կարծես թե որոշակի դասեր, ոնց որ ասում ենք մենք քարոյա պատերազմից դասեր ենք քաղել, կարծես թե դասեր ենք քաղել նաեւ Մոսկվան, դրա արտահայտություններ թերևս Իսկանդերների հայտնվել է Հայաստանում, որտեղ այդ միջով սիմետրիան փախչեց բավական լուրջ։ Կարծում եմ, որ փոքր ինչ մեղում է, բայց սկզբունքորեն չեն լուծում այդ հարցը, որպես դարվածությունը մնում է և Ադրբեջանի դերքումը, որը հաճախ այսօր կարող է ինչպես այսօր Թուրքիան է անկախ գործում Միացյալ Նահանգներին, չնայած ՆԱՏՕ-ի անդամ, այնպես էլ Ադրբեջանն է երկրում անկախ գործում անկախ Թուրքիայի Սիրիայի համայնքի համոզեք արդյոք